Նշեմ, որ ակցիայի մասնակիցները հասան կառավարության շենքի դիմաց, այստեղ ոստիկանական ուժեր կան, մեծ թվով քիչ անց ձեր կադրերում կտեսնեք, նրանք պաշտպանում են կառավարության շենքը, նախատեսված է, որ քայլերթի մասնակիցները շուտով կհանդիպեն իրենց աջակիցներին, Ara!
Աջակցեի մասնակիցները դիմավորեցին իրենց աջակիցների մյուս խմբին, որոնք նույնպես քայլերթով եկան դեպի Հանրապետության հրապարակ։ Այսօրվա երթը, բայց մեր պայքարը շարունակվում է և յուրաքանչյուր օր մենք ասելու ենք առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան,